Գաղափարաբանական կամ դավանաբանական տարբերությունները երբեք չպետք է լան իրար միջև վեճի նյութ, այլ պետք է մենք բոլորս համախմբվենք մեկ քրիստոնեական հավատքի և մեկ ազգության տիրապետող, կամարակապ ձևով մեզ բոլորիս ընդգրկող ազգության մեջ, որ հայ ազգն է և հայ եկեղեցին, նորին սուրբոզություն Տեր Գարեգին առաջին կաթողիկոս ամենայն Հայոց։Հիսուս փրկիչ եկեղեցում ենք։ Հայ կաթողիկի հավատացյալ ժողովուրդը հոգեշնոր Տեր Անատոլի Վարդապետի առաջնորդությամբ մեծ հանդիսավորությամբ ելել է ջերօրհներգին նվիրված երթի։ Այսպես է ընդունված հայ կաթողիկների մոտ, ինչպես եւ ողջ հայ եւ այլ եկեղեցիների մոտ։ Այսպես բեհորեն եւ ակնածանքով են նշում քրիստոնեական աշխարհում այն օրը, որից սկսվեց սրբազան պատմությունը, Հիսուս Քրիստոսի մկրտության օրը։ Ի փառավորումն Սուրբ Մկրտության տոնի մատուցված պատարագից հետո հավատացյալների թափորը խաչերով, խաչվառներով, ծնցղաների եւ զանգերի ղողանջների ներքո շարականներ երկելով ուղվում է դեպի Քորդարագետի մաղազի ձոր կոչվող կուսական մակրությամբ ջրավազանը, ուր կատարվում է ջրօրհներգը, վերհառնեցնելով շուրջ 2000-ամյակ առաջ տեղի ունեցած իրադարձությունը, երբ Հովհաննես Մկրտիչը Հորդանան գետում մկրտեց Հիսուս Քրիստոսին։ Փափուկ ձյունը մեղմ իջնում է երկրի վրա, ասես փորձելով մարդկության հոգիները մաքրել, պատրաստել սրբազան արարողակարգին։ Բոլորի շուրթերը հոգևոր առաջնորդի հետ աղոտք են մրմնջում առաստված, հասկանալով թերևս Քրիստոսի մկրտությունից է, որ սկզբնավորվեց քրիստոնեությունը, մարդկության փրկության գաղափարը։ Այն քյարին վերաճուրց եւ Աստված պարած որոտած եւ Տեր ինքը իր վերաճուր բազմած։ Մարդկության պատմությունը ակոսող իրադարձությունների եւ նրա ընթացքը ամենաշատ սրբագրած անձերից ամենանշանավորը Քրիստոսն է։ Քրիստոսը աշխարհ բերած իր առաքելությամբ այնքան հզոր ազդեցություն ունեցավ մարդկության հետագա զարգացման ընթացքի վրա, որ օրինաչափ է նրա անձի եւ առաքելության ոչ միանշանակ մեկնաբանումները։ Քրիստոսի եւ իր կրած վարդապետության մասին մեկնությունները ոչ միայն բազմազան էին, այլ հաճախ նաեւ իրարամերժ։ Երբեմն, հատկապես քրիստոնեության տարածման սկզբում, այս վարդապետության մեկնությունները նաև քաղաքական նկարտումներ էին ունենում։ Սկսած երևի 451 թվականի հանրահայտ Քաղկեդոնի դիեզերական ժողովից, որտեղի ունեցավ եկեղեցիների առաջին մեծ բաժանումը։ Քրիստոնեական եկեղեցին տրոհվեց երկու ուղությունների՝ քաղկեդոնական և հակաքաղկեդոնական արևելյան մի շարք եկեղեցիների։ Տիեզերաժողովը ընդունեց Հիսուս Քրիստոսի երկու բնությունների մասին դավանաբանական ուսմունքը՝ երկբնակությունը և միաժամանակ բանադրեց միաբնակությունը, որի հետևորդների թվում էին նաև հայերի մի մասը։ Բնակությունը ու բնակման աղբյուրները կփաստեն, թե հայոց եկեղեցին հիմնված Սուրբ Թադեոսի և Բարթոլոմեոսի ավանդության առաքելության վրա և ավետարանված ասորի և հույն կարուչները գողմ է և գազմագրեպա սուպկոլուսավորուչի ձերքով, իր առաջին օրեն իսկ ընտանրական նեղած է։ Այս միասնությունը կոյադևեց մինչև 451-ի Քաղկեդոնի ժողովը, որ մե ետ քրիստոնյա աշխարը թավանապես երկու հատվածի բաժնվեցավ՝ մասը քաղկեդոնական և մյուս մասը հակաքաղկեդոնական։ Հայոց աշխարհ ևս քաղկեդոնական և քաղկեդոնական
Հագակ հանգեթոնական երկու հատված նյուրու բաժնվեցավ։ Հայձը գեղեցին 6-որոր տարուն ինգզինքը բաշտոնաբես հագակ հանգեթոնական հրճագեց։ Բայց այս բաշտոնական թիրկորոշումը հայոց մոտ ընտանրական չեղավ և հայ ասկեն մասմը հանգեթոնական ժողովի վարդապետության հարած մնաց։ Անոնց չարավիղներն են ներգա հայկաթողիկները։ Երկրորդ մեծ բաժանումը տեղի ունեցավ 1054 թվականին։ Քաղկեդոնական ուղղությունը բաժանվեց երկու մասի, որի արդյունքում բյուզանդական եկեղեցին ինքն իրեն անվանեց ուղափառ, իսկ մնացած եկեղեցիները կոչվեցին կաթողիկե։ Հռոմեական եկեղեցին անվանվեց կաթողիկե, որ հունարեն նշանակում է «տիեզերական, ընդհանուր»։ Երկար է նաև կաթողիկե հայոց պատմությունը Հայաստանում։ Անտարակույս նրանց արմատները տանում են մեզ մինչև 5 դարեր, առնչվելով քաղկեդոնի ավանդության և նրա շուրջ տեղի ունեցած քրիստոսաբանական բարդ ու երկարատև հարցերի հետ։ Գրում է հայր Ներսես արքեպիսկոպոս Տեր Ներսիսյանը իր հայ կաթողիկեությանը վերաբերող պատմական ակնարկներում։ Ներկա հայ կաթողիկե համայնքները Հայաստանում և Վրաստանում կապված են հատկապես 19-րդ դարի առաջին քառորդի ժամանակ կատարված գաղթերին՝ Կարին Էրզրումից, Ալաշկերտից, Մուշից և Արևմտյան Հայաստանի այլ շրջաններից։ Երբ հայրենիս տվար զանգված առաքելական և կաթողիկե, թողնելով Օսմանյան կայսրության կողմից պարտադրված սոցիալական վատ պայմանները և իրենց կյանքին սպառնացող վտանգի պատճառով, անցան ռուսական կայսրության տարածք, հիմնելով 100-ից ավելի գյուղեր, վերակերտելով մի քանի քաղաքներ՝ Շիրակի, Արթիկի, Անիի, Ախուրյանի, Ղուկասյան Աշոցկի, Տաշիրի և Լորվա նախկին շրջանների մեջ, ինչպես նաև Նինոց Մինդա Բոգդանովկայի, Ախալքալակի, Ախալցխայի շրջաններում։ Գաղթերը հետևեցին Ադրիանապոլիսի 1829 թվականին կնքված ռուս-թուրքական պայմանագրին, ըստ որի նաև հայ կամավորների անմիջական ջանքերով թուրքերից ազատագրված տարածքների մեծ մասը վերադարձվեց Օսմանյան կայսրությանը։ Իրենց նոր բնակավայրերում նրանք վեր խոյացրին եկեղեցիներ, դպրոցներ, հիվանդանոցներ, ունեցան սեփական ժողովրդապետ, վարդապետներ ու քահանաներ, հայ կաթողիկե նվիրապետությանը տվեցին թեմական անդամներ, Վենետիկի ու Վիեննայի մխիթարյան վանքերին անվանի միաբաններ, վանականներ, զմարի ուխտին անդամակցող վանականներ։ Զմարը հայոց զանգվածներից մեկի կաթողիկե հայոց հոգևոր կենտրոնն է և արժանի է համահայկական ուշադրության, ճիշտ այնպես, ինչպես ժամանակին Ռաֆիներ պնդում, որ մահմեդական են, կաթողիկ են, մենք են, մեր ժողովրդի զանգված են, մենք նրա մասին միայն դավանության, հարազատությամբ կամ խորտությամբ չէ, որ պետք է դատենք։ Դժբախտաբար երբեմն մեր դավանական նկատառումները եկեղեցական շրջաններում գոյություն ունեցող, երբեմն թափացում է ժողովրդի մեջ, և հետո ուրիշ բան կա, ես ասեմ, որ կաթողիկե դավանության հայոց միջավայրում Վենետիկցի մխիթարյանները հայտնաբերեցին մի շարք կարևորագույն ծրագրեր, որոնք կաթողիկե հայերը, նույնիսկ թուրքախոս դարձած հայերը կաթողությունից հետո շարունակում էին պահպանել։ Այնպես որ նրանց մշակութային գործունեությունը զմարի նկատում եմ, գուցե այն ծավալները չընդունեց, ինչպես որ Վենետիկն ու Վիեննան էին, բայց որ նա հայոց ընդհանուր մշակույթը հարստացնող արվակներից մեկն էր, անվերապահ է, և դա ասված, որ այդ արվակը չցամաքի։ Հազար 1916 թվականին Թիֆլիսում տպագրված պաշտոնական «Օրացույց և պատկեր» տոնից տեղեկագիրը, «Ի կիրառություն եկեղեցիած կաթողիկե հայոց եղելոց ի պետություն Ռուսիո»
Հուշում է նախախորհրդային շրջանի Ռուսաստանի կայսրության մեջ ապրող ու գործող կաթողիկե համայն նվիրապետական կազմի վիճակագրական պատկերը. 172 գյուղեր, 71 հայ կաթողիկե եկեղեցականներ, որոնցից 8-ը վարդապետ, նրանցից 5-ը Մխիթարյան հայրեր, 61,240 մարդ, թիվ, որ այժմ ավելի քան եռապատկվել է. Այժմ կան շուրջ 20 հայ կաթողիկ գյուղեր Վրաստանում և մոտ 30 Հայաստանում, նաև քաղաքաբնակ կաթողիկ համայնքներ շուրջ 200,000 հայ հավատացյալներով. 1916 թվականին հայ կաթողիկներով բնակեցված ամբողջ տարածքներում եղել են 70-ից ավելի գերակառույց եկեղեցիներ, մեծ մասամբ քարաշեն, նվիրված Քրիստոս Փրկչին, Սուրբ Խաչին, Սուրբ Աստվածամորը և այլ սրբերի, ու մի քանի մատուռներ. 1926 թվականին հայ կաթողիկ եկեղեցու գործունեությունը խորհրդային իշխանությունների կողմից արգելվեց, իսկ հոգևորականներից մոտ 40-ը զոհ գնացին Ստալինյան վարչակարգի հալածանքներին, բազմաթիվ եկեղեցիներ ու մատուռներ վերածվեցին ավերակների կամ կիսավերակ հասան մեր օրերը, հաճախ օգտագործելով այլ անարգ նպատակների համար. Հավատքը մայրամուտ էր ապրում, հավատացյալ ժողովրդի սրտերում, պահելով հավատքը առ ապագա արևածակ։ Վեհապար հայրապետ Վազգեն առաջին ամենայն հայոց կաթողիկոսը 1991 թվականին նորանկախ Հայաստանում կրոնի և խղճի ազատության հարցերի քննարկման ժամանակ Գերագույն խորհրդի դահլիճում արտասանած պաշտոնական ճարում հիշատակեց, որ հայաստանյաց առաքելական եկեղեցու կողքին Հայաստանում վաղուց գոյություն է ունեցել որպես գործոն ու սեփական աղոթատեղիներով օշտիալ կրոնական համայնք, նաև հայ կաթողիկ եկեղեցին։ Տասնամյակների արգելումից հետո էր, որ կրկին վերահաստատվեց ներկայիս Հայաստանի և Վրաստանի տարածքներում կաթողիկեությունը։ Չնայած տասնամյակների հոգևոր համրությանը, հավատքը տակավին խոսում է մեր հայ կաթողիկ ժողովրդի սրտերին համահունչ։ Հայ կաթողիկեության գլխին կուտակված ամպերը հետզետե սկսեցին հեռանալ։ Աստծո լույսը շողաց բյուրավոր հավատացյալների գլխին և հոգիներում։ Աշոցկի շրջանի Սիզավետ գյուղն է։ ,896 թվականին կառուցված եկեղեցին տասնամյակներ խոնարհված մնալով Փյունիկի նման հառնել սպասում է իր վերահոծմանը։ Ամբողջ գյուղն է խոր ակնածանքով ու հավատքով եկել մասնակից լինելու իր պատմության և հավատքի վերակերտմանը։ Օծման արարողությունը կատարվում է առաջնորդ գերաշնորդ Տեր նշան արքեպիսկոպոս Կարաքեհեյանի գլխավորությամբ։ Կաթողիկեության վերահաստատումից հետո շատ կիսական եկեղեցիներ վերակառուցվեցին, կատարվեցին նաև նոր եկեղեցիների հիմնարկեքը։ Հայ կաթողիկե բոլոր համայնքներում հավատքը դուրս է գալիս իր տասնամյակների թմբիրից, կրկին փորձելով մաքրել հավատավոր ժողովրդի հոգիների մաղձը։ Ներկայիս հայ կաթողիկեության աշխարհագրությունը իհարկե շատ ու շատ կղզյակներ ունի, երբեմն մարդկային օվկիանոսի ամենահեռավոր ձեռքերում, որոնցից ամենահանճարեղ կղզին բարի զբուն և փոխաբերական իմաստով դա Մխիթարյան միաբանությունն է, որն արդեն շուրջ 3 դար է, ինչ հավատքի ամրոցի է վերածել Սուրբ Խազար կղզին։ Իհարկե միաբանությունը 3 դարի ընթացքում ունեցել է և դժվարություններ, և ծաղկման շրջաններ, սակայն միշտ հավատարիմ է մնացել հայոց պատմությանը հայ ժողովրդին ծառայելու իր Մխիթար Սեբաստացու նախանշած ուղուն։ Դա է Մխիթար Սեբաստացու և Մխիթարյան միաբանության մեծ վաստակը և մեծ առաքելությունը։ Մխիթար Սեբաստացին այնպիսի սկզբունքներ մշակեց, որը ոչ միայն իր ժամանակին համախոհներ
կարողացավ համախ ունենալ ստեղծել, այլ նաև նախադրյալներ ստեղծել, որպեսզի այդ միաբանությունը հետագայում ևս այդ սկզբունքներին հավատարիմ կարողանա ծառայել։ Եվ դա արդարացավ հենց նրա մահից հետո ևս միաբանությունը մինչև մեր օրերը, մինչև այսօր, եւ այսուհետ ևս բնականը վստահ ենք, որ ունենալու է այդ ընթացքը։ Դաշիրի Սարա Հարտն է, որ կողք-կողքի շարունակում են իրենց հոգևոր երթը 1.5 տասնյակ կաթողիկ է հայ բնակավայրեր, նրանցից մի քանիսը կիսով չափ են կաթողիկ է։ Եվ չնայած կաթողիկի հավատացյալների հոտ զանգվածին մոտ 27,000, խորհրդային հոգեակեր մեքենան լրացրեց բոլոր հավատոձայները, ավերակելով եկեղեցիների զանգակատները, եւ այսօր ողջ Դաշիրի Սարա Հարտի կաթողիկի համայնքներում եկեղեցիները վերածվել են անցյալի, վերածվել հուշի և պատմության։ Եկեղեցիները, բայց ոչ հավատքը։ Մեծավան գյուղում պահպանվել է կաթողիկե մի մատուռ, որպես դեսպան եկեղեցիած, որը հուշ դարձած եկեղեցիները վերածնելու մերանն է մի օր դառնալու։ Այս ճանապարհը Դաշիրի կաթողիկե համայնքը միացնում է Շիրակի կաթողիկե հայության հետ։ Այստեղ էլ զանգերի ղողանջները միայն տասնամյակների հեռվից էին ղողանջում և այն էլ տարեց հավատացյալների հուշերում։ Աշոցքի շրջանի Սիզավետ գյուղի եկեղեցու վերաբացումը առաջին ծիծեռնակն է և վերակերտվող եկեղեցիների զանգերի ղողանջները կրկին ջերմ ձայնում են և հոգեպարար ձայնը ավետում է հավատքի վերածնունդը նոր արևածակը։ Հոս պիտի կագայսել էր թուք զորանալու Հիսուսով, ծեր աղոտքով, աղոտելու թուք ծեզի ամա, ծեր միջեցյալներուն ամա, ծեր զավակներուն ամա, ծեր ընտանիքներուն ամա, մեր ժողովրդին ամա, հայասկին ամա, հայասկի պարգավաժման ամա, աշխարի խաղաղության ամա, ծեր մեղկելու թողության ամա, և խնդրել ասում է, որ ինքի արկայության ծերները պանահորմ ծեզի, որ վեսի հանդիվի ծեր նախտիկներում, որոնք ծեզ մի առաջ կացին Աստծո մոտ։ Աստեգերեցին պետք է դարձնենք Աստուծո դուն, աղոտքի դուն։ Հոծ է կաթողիկի հայ բնակչությունը նաև Շիրակի մարզում, բայց այստեղ ավելի ցրված աշխարհագրությամբ և կարծես աստվածային նախախնամությամբ գրեթե բոլորը տեղակայված են մայրուղուն հարող տեղանքներում, ասես ձգտելով մոտ լինել քաղաքակրթության, մոտ լինել լույսին։ Մայրուղին Գյումրիի մատույցներում մեզ հուշում է ևս մեկ կաթողիկի համայնքի մասին։ Ազատանն է ու արևի բազում մանրանկարներ։ Միջնադարյան ծաղկողների վրձնին վայել ծիածանային վառ գույներով են գեղանկարված Ազատանի փոքրիկ, բայց միաժամանակ աստվածային հոգով լի երկիրը։ Կաթողիկե ամենամեծաթիվ բնակավայրերից մեկն է այն։ Այստեղ կողք-կողքի, ինչպես դարեր շարունակ մեր ժողովրդի առաքելական և կաթողիկե հատվածները, ասես մեկտեղված վեր են խոյացել կաթողիկե և առաքելական եկեղեցիները։ Մեկտեղված և կողք-կողքի լրաց, և ով կասի երբ են կրկին ղողանջելու զանգերը, երբ է խորանից աղոտ քնչելու առաստված և ամենափրկչի անունը կրող եկեղեցուն ով պիտի փրկի համրությունից։ Այսօր Հայաստանի Հանրապետությունում և նրան հարող հայաբնակ տարածքներում հայ կաթողիկի հավատացյալ ժողովրդի համար բոլոր ճանապարհները տանում են դեպի Գյումրի։ Քանզի այստեղ է կաթողիկի հայոց, Հայաստանի, Վրաստանի և Արևելյան Եվրոպայի առաջնորդարանը։ Այստեղ էր, որ 70-ամյա հոգևոր թմբիրից հետո Հռոմի սրբազան քահանայապետը վերահաստատեց հայ կաթողիկի եկեղեցական վիճակը, առաջնորդ նշանակելով Վենետիկի Մխիթարյան միաբան Լուսահոգի հայր Ներսես արքեպիսկոպոս Տեր Ներսիսյանին։
Գյումրիում է գործում նաև անարատ հղության հայ քույրերի միաբանությունը։ Որ մենք ներկա եղան կույսերի ուղտերի նորոգման արարողությանը։ Նրանք հոգևոր խնդիրներից զատ պարբերաբար կազմակերպում են այլև այլ միջոցառումներ, զբաղվելով մատաղ սերնդի քրիստոնեական հոգևոր և մշակութային դաստիարակությամբ։ Գյումրու հավատոցովից են սկիզբ առնում կաթողիկի համայնքներին որոքող հավատքի գետերը, որոնցից մեկն էլ մեզ ուղեկցում է մերձակայքում գտնվող Արևիկ գյուղը։ Այստեղ հավատո մայրամուտը ետևում է, և վաղուց է ինչ հավատքի արևը շողում է Արևիկի երկնակամարում, վերաբացվել է եկեղեցին և զանգերի քաղցրալուր ողանջը դեպ իրեն է կանչում հավատացյալ ժողովրդին։ Այստեղ ամեն օջախից թոնրի ծուխ է ելնում դեպի երկինք, թոնրի մեջ մինչև այսօր նշխարքի բուրմունքով արարվում է հայոց լավաշը։ Աշոցկի շրջանն է, 6 կաթողիկի համայնքներ կան շրջանում, մեկն էլ Ամասիայի շրջանում, որոնց պատասխանատուն քահանան Տեր Գրիգոր Մկրտչյանն է։ Այստեղ հիմնվել է ծխական եկեղեցական խորհուրդ, որի գործունեությանը մեծ աջակցություն է ցուցաբերում եկեղեցիների համաշխարային խորհուրդ կազմակերպությունը։ Աշոցքում 1991-ին կատարվեց Աշոցքի Նարեկի Տիրամայր հիվանդանոցի նավակատիկը։ Կառուցված Հռոմի սրբազան պապ Հովանես Պողոս II-ի օրհնությամբ և հովանավորությամբ 1988 թվականի ավերիչ երկրաշարժից ստեղծված աղետը թեթևացնելու համար։ Այնինչ այժմ իրոք առողջության փրկչի դերն է ստանձնել ոչ միայն տարածաշրջանի հայ կաթողիկի հավատացյալների, այլ նաև Աշոցքի շրջանին սահմանակցող Վրաստանի հայաշատ բնակավայրերի, կաթողիկե և առաքելական եկեղեցու հետևորդների համար։
Ղազանչիում բացվել են մանկապարտեզ և մշակույթի կենտրոն, որի ներքո գործում են երգի, բարի խմբակներ և գիրակնույթի դպրոց։ Բացի երեխաներին օգտակար լինելուց, նաև փորձել ենք նաև աշխատատեղեր բացել գյուղում, և այս կենտրոնում աշխատում են շուրջ 7-ից 8 մարդիկ։ Գյուղում նաև ունենք հիմնածխական հասարակական խորհուրդ, որը նոր երևույթ է ընդհանրապես Հայաստանի մեջ, և գյուղի ամբողջ սոցիալական զարգացմանը մասնակցում է նաև համայնքի ամբողջ բնակչությունը։ Մեր հայկական կարդասի, CRS-ի և մեր եկեղեցու աջակցությամբ արդեն այս գյուղում իրականացրել են երկու մեծամասշտաբ ծրագիր, շատ հարատապ ծրագիր գյուղի համար։ Նպատակ կա նաև ճրակը ձերի նորոգության ծրագիր կա, որը պատրաստ է, ինչպես նաև փորձում ենք օգտակար լինել 4 և ավելի երեխաներ ունեցող, հաշվանդամ երեխաներ ունեցող բազմազավակ ընտանիքներ, նաև տուների նորոգության ծրագիր ունենք, որը հույս ունեմ, որ պիտի նաև իրականացնենք։ Բավրան է Հայաստանի Հանրապետության վերջին գյուղը։ Հայաստանի Հանրապետության, բայց ոչ հայ կաթողիկության և առավել ևս ոչ հայոց աշխարհի։ Սահմանից այն կողմ հայահոց այս տարածաշրջանը ըստ աշխարհացույցի մեծ հայկի պատմական գուգարած աշխարհի 9 գավառներից է։ Այստեղ վերջանում է Հայաստանի Հանրապետությունը, բայց ոչ հայու հավատքը։ Բոլորովին վերջերս կատարվեց նոր եկեղեցու հիմնարկեքը, հերթական վկան հայու հավատքի Փյունիկյան հառնեցման։ Հայ-վրացական սահմանները չեն համընկնում հայ կաթողիկության սահմանների հետ։ Սահմանի երկու կողմերում էլ իրական սահմանապահի պես հայ կաթողիկե գյուղերն են, այս կողմից Բավրան, այն կողմից Ժդանովկան, երկուսն էլ բնակեցված բացառապես հայ կաթողիկե բնակիչներով։ Մենք Վրաստանի բնակլիմայական ամենացուրտ գոտում ենք, Նինոնց Մինդայի շրջանում, որը կարծես թե հոգևոր ջերմությամբ գերազանցում է այս երկրի մնացած շատ տարածաշրջանների։ Նինոնց Մինդայի շրջանի ամենամեծ գյուղը Հեշտիան է, գրեթե 4000-անոց համայնքով և իր Սուրբ Խաչ եկեղեցիով։ Այստեղ միայն հյուսվել են և դարձել պատմություն բնիկ ջավախահայերի, ում վերաբնակեցվածները երլիներ են ասում, և Կարինից վերաբնակեցվածների շիրիմները։ Գերեզմանատները ակամա դարձել են մեր հավերժող պատմության համալվկա։ Արջևում ախալքալակն է, հայ կաթողիկի ազգաբնակչությամբ ամենահոց տարածաշրջաններից մեկի ջավախքի կենտրոնը։ Նրա մերձակայքով է հոսում թումանյանական փարվանայից սկիզբ առնող թափառվան գետը, որն էլ բաժանում է քաղաքը հանդիպակաց սարահարթում Էնաբուլ սարի։ Բարձրագահ Աբուլն ու մթին սարեր, մեջք-մեջքի տված կանգնել վեհապար, իրենց ուսերին ջավախքից էլ վեր բռնած պահում են մի ուրիշ աշխարհ։ Ու թափառվան գետից և Կիրճից այն կողմ հենց ուրիշ աշխարհն է։ Հենց Կիրճի բերանին հայ կաթողիկե Խուլգումոն է։ Իսկ ծովի հեռացող ալիքի պես տարածվող սարահարթի վրա հայ առաքելական գյուղերի կողքին վեր են խոյացել նաև հայ կաթողիկե գյուղերը՝ Տուրցխ
Ալաստան, Վարևան, Կարտիկամ, Բավրա եւ շատ այլ բնակավայրեր։ Խուլգումոն էլ համբերատար սպասում է Ստալինյան բռնատիրության երախից փրկված իր եկեղեցու զանգերի վերաղողանջելուն։ Այս տարածվող ծովի մեջ իր յուրօրինակությամբ առանձնացող համայնքներից մեկն էլ Տուրցխն է, իր մոտ 2500 հավատացյալ կաթողիկե համայնքով։ 1856-ին կառուցված և դեռևս խորհրդային տարիներին իր զանգերի վերաղողանջը հնչեցրած Աստվածամոր անունը կրող եկեղեցին վեհորեն իշխում է տարածքում և հավերժող բնապատկերի մեջ կարծես միաձուլվում է բարձրագահ աբուլի հետ։ Արդեն երկար տարիներ է, ինչ իրեն ծառայություն են այստեղ կատարում Սալեզյան հայրեր, հայր Անդրեաս Ծայրագուն վարդապետ Յանիցկին և ծագումով Տուրցխեցի հայ Սետրակ վարդապետ Խիթարյանը։ Տուրցխում մեր դեմ հառնեց մի տեսարան, որը իրավամբ մեր պատմության կենդանի վկայագիրն է։ Ծերունիների հուշի վերածվող մեր ոչ վաղանցյալի կենցաղի, մեր հին աշխարի բնական մի թանգարան։ Հազարաշեն տուն, մարդու հետ գրեթե նույն հարկի տակ ապրող կենդանիներ։ Այս ներդաշնակ միաբանության մեջ ապրող և արարող մի տող, մի գերդաստան, մի նահապետ, ճանաչված գիտնական, գրող Նազարեթ Կիրակոսյանը։ Այս հին աշխարից փոքրինչ այն կողմ իրավամբ մի ուրիշ աշխար կա։ Մի բանաստեղծ, ասես մի ամբողջ տեզերք իր մեջ պարփակող, մարմնավորն ու երկրավորը, ասես կորցրած և ամբողջ մարմնով իսկ եթերային դարձած գուրի եթեր։ Տուրցքում գործում են Սալեզյան հայ մայրապետները, աչալրջորեն զբաղվելով հայ օրիորդների դաստիարակությամբ, ասես հարթելով նոր-նոր կյանք մտնող նրանց ճանապարհը։ Ճանապարհը ոլորաններով ասես փորձելով մեզ խճճել Աստվածակերտ այս ժայռերի շարանում, տանում է Անդրկովկասի երբեմնի հայ կաթողիկեության մայրաքաղաք Ախալցխա քաղաք։ Առահեղ ու հերոսական անցյալով այս քաղաքը իր պատմության լավ էջերը չէ, որ գրում է։ 19-րդ դարի 20-ական թվականներին բնակիչների գերակշիռ մասով հայ կաթողիկներով բնակեցված այս քաղաքը դարձավ Անդրկովկասի և Հյուսիսային Կովկասի կաթողիկի հայության աթորանիստ։ Կարնո հայ գաղթականության վերաբնակեցումից հետո մեկ դարից ավել այստեղ կողքի ապրում և արարում էին հայ առաքելականն ու հայ կաթողիկեն, շենացնում իրենց քաղաքն ու դեպ երկինք հառնեցնում եկեղեցիների զանգակատներն ու իրենց աղոթքներն առ Աստված։ Սակայն խորհրդային Ստալինյան տարիներին քաղաքը ոչ միայն չկարողացավ փրկել իր եկեղեցիները, այլև ամբողջովին զրկվեց իր կաթողիկե համայնքից։ Նրանց մի ստվար հատվածը վրացացավ, մյուսները լքեցին թե հոգևոր, թե կենցաղային առումով իրենցից օտարացող հայրենի քաղաքը։
Այս այժմ ընդհանրապես հայության վերջին պատարիքները հայտնաբերող, բայց երբեմնի ամբողջովին հայաշունչ քաղաքը, աշխարհին բազում այլ հանճարների շարքում պարգևել է հայ կաթողիկության անհերքելի և անհազ գագաթ կաթողիկոս և կարդինալ Գրիգոր Պետրոս Աղաջանյանին։ Կարդինալի տունն է, իրական թանգարանի վերածվելու փոխարեն հոգևոր առևտրի ժամանակաշրջանում այն վերածվել է մի փոքրիկ հայ հոգու զրկված առևտրի կենտրոնի։ Այսպես շրայլորեն փոշիացնում ենք մեր պատմությունը, որի նմանը ունենալու համար մեր հարևաններից շատերը զեղծարարության գլուխ գործոցներ են արարում։ Ախալցխայի շրջանում կան շուրջ 6 ամբողջությամբ և 1 կիսով չափ կաթողիկ գյուղեր։ Նրանցից ամենահոց հավատացյալներով գյուղերը Սուխլիսն ու Ծխալբիլան են, որոնցից առաջինը գտնվում է քաղաքի անմիջական հարևանությամբ։ Սուխլիսի Աստվածածնի Անարատ Հղության եկեղեցին է։ 1980-ին դեռևս չփլուզված, բայց արդեն հոգևարքի նախանշաններ ցուցաբերող երկրում այն առաջինը վերաբացվեց։ Եվ հավատացյալ ժողովրդի պնմամբ նույնիսկ հոգևորական ժամանեց գյուղ։ Դեռևս տարածաշրջանում հավատո առաջին ծիծեռնակ եղավ վերաբացված եկեղեցին իր առաջին հոգևորականով։ Իսկ գյուղը վերաբնակվել է Կարնո Հինսկ գյուղից և ամենաավանդապահն է ոչ միայն հավատքի, այլև ազգային պահպանման գործում։ Սուխլիսցիները այն մարդիկ են, որոնք Էրզրումից բերել են իրենց սովորությունները, թե իրենց պապերի պարերը և թե իրենց պապերի մյուս սովորությունները, այստեղ ապրում են հավատիր մարդիկ։ Հարսանիքի ծեսերը և մյուս ծեսերը, գերեզմանոց գնալը և մյուս բոլոր նման ծիսակատարությունները ըստ կաթողիկե եկեղեցու են և ըստ այն սովորության, որ նրանք մեր նախնիկ ունեցել են Էրզրումի նահանգում Հնձագյուղում։ Հեռվում անտարաշատ լեռների փեշերին թուրքական սահմանի մոտ փառահեղ բազմել են միանգամից 5 հայ կաթողիկե գյուղեր, ասես հայացքները հառելով դեպի իրենց պապերի երկիրը, դեպի ավետյաց երկիր։ Ծխալբիլան է, ուր ամենայն նվիրվածության պահպանվում են և հոգևոր և ազգային ավանդույթները։ Եվ նաև երախտագիտությամբ այն մարդկանց շիրիմները, ով օդում կախված ոչ դամոկլյան սրի, այլ թուրքական գյաթաղանի տակից իր հոգևոր հոտն առաջնորդեց դեպի հայրենի այլափեր, որն այդ պահին զերծ էր թուրքական մահվան շնչից։ Այս աղբյուրի ջերերը հոսում են, մրցելով ասես ժամանակների հավերժության հետ, հոսում են մարդկանց հոգու պապակը հագեցնելու, որ հետո առու ու առվակ դառնան, և ապա մի խենթ գետ ժամանակի և հոգու օվկյանները ակոսելու համար։ Իսկ ջերերը հասնում են փոցխով գետ ու 19-րդ դարի հայ կաթողիկեության Անդրկովկասի մայրաքաղաքի Ախալցխայի միջով անցնելով հասնում թափվում են Քուր։ Եվ բյուրավոր ջրեր միախառնվելով ժամանակի և տարածության թևերով հոսում հասնում են 20-րդ դարի հայ կաթողիկեության մայրաքաղաք Թիֆլիս։ Այստեղ Թբիլիսիում հոգևոր կյանքը հետ խորհրդային վերածնանդի դարաշրջանը ապրում։ Դա այլևս իրականություն է, բայց միայն վրաց ուղափառ եկեղեցու համար, իսկ մյուս հոգևոր համայնքներում պատկերը խորհրդային ժամանակներից առ այսօր լուրջ փոփոխություններ չի կրել։ Ոչ հայ առաքելական և ոչ էլ հայ կաթողիկե եկեղեցիները այդպես էլ չարժոնացան իրավական կարգավիճակ ստանալու,
Չնայած այստեղ կան 1800-ականներին կառուցված 3 հայ կաթողիկ եկեղեցիներ, սակայն նրանք չեն գործում, իսկ իշխանությունները չեն արտոնել կաթողիկ եկեղեցի կառուցումը։ Հայ կաթողիկը, ասենք, 10-երագությունը շատ կարևորություն ունի հոգևորին։ Եվ այդ հոգևորը, որ մեկում սիրտի մտնա, արդեն կշարունակի, խնդիրը, որ մեկը գավի Աստծո և իր սրդին մեջը, մաքրությունը կա, սրբությունը կա, գրոնքին գիտակցությունը կա, ասկասիրությունը կա, արդեն իր ճամփան կգտնե, մեկը և որ ասպորոր բաները գիտե, չի գնարթողուլ իր համայնքի վերթը։ Մենք ունենք մեր զավակները, մենք հիմա մեր զավակները կպնդրենք ուրեն, որովհետև անոնք այդքան լքված, այնքան լքված, գործված են։ Ուրեմն, եթե պիտի անոնք առնենք, անոնց մովի պիտի կառուցանենք մեր բանը։ Մենք միշտ հույս ունենք, որ մեր ասենք թե կաթողիկե համայնքի զավակները հարազատ կմնան և կշատնան։ Այժմ 4.5 տարի Թբիլիսիում պաշտոնավարելուց հետո հայր Էմանուիլ ծայրագույն վարդապետ Տապաղյանը արքեպիսկոպոս ձեռնադրվելով մեկնեց Իրաք, ստանձնելով հայ կաթողիկե եկեղեցու առաջնորդի պարտականությունը։ Ճակատագիրը ինչ նոր խութեր է պահել ժամանակի ալիքների խորքում Թբիլիսիի հայ կաթողիկե համայնքի համար, միայն բարձրյալին է հայտնի։ Այժմ Թբիլիսիի ժողովրդապետը հայր Անատոլի վարդապետ Իվան Յուկն է։ Թիվ, նոր շունչ, իր երթն է սկսում 3-րդ հազարամյակը, 1700-ամյա քրիստոնյա Հայաստան։ Հոբելյանական տոնակատարությունների առիթով, հնագույն, բայց հավատով միշտ նորոգ հայոց երկրում, Սուրբ Գրական Արարատի դիմաց առաջին անգամ կաթողիկ եկեղեցու սրբազան հովապետ Հովհանես Պողոս II-ը ոտք դրեց Աստվածաշնչյան հինավուրց հայոց հողին։ Հիրավի բացառիկ հագեցվածություն ուներ քահանայապետի ուխտը առ սրբազան Արարատի փեշերը։ Հայաստանի կաթողիկե համայնքի համար այս ուխտի պսակը մեկնումից առաջ Սուրբ Էջմիածնի Սուրբ Տրդատ բաց խորանում հովապետի մատուցած լատինաձես պատարագներ։ Հայաստանի և Վրաստանի հայ կաթողիկե համայնքների շուրջ 8000 հավատացյալներ ուխտագնացությամբ եկել էին մասնակից լինելու թերևս իրենց կյանքի ամենախորհրդավոր պատարագին։ Սրբազան քահանայապետը ուխտը սրտերում հերոներից դեպի իրեն եկած հավատացյալ հայ կաթողիկեությանը ուղաց իր խոսքի. «Միջնասյունն այսպես հնչեցրեց. Շատ սիրելի կաթողիկե եղբայրներ և քույրեր, իրավացիորեն պարծենում ենք ձեր հայերի այս հնամյա երկրով, և դուք ինքներդ ժառանգորդներն եք նրա պատմության և մշակույթի. Կաթողիկե եկեղեցում գովաբանություն առ Աստված բարձրանում է բազմաթիվ ժողովուրդներից և բազմաթիվ լեզուներով, բայց մեկ միակ մեղեդիի մեջ զանազան ձայների այս շաղախումը ոչ մի կերպ չի ջնջում ձեր հայկական ինքնությունը. Դուք խոսում եք ձեր նախնիների քաղցրահունչ լեզվով. Ձեր ծեսը երգում եք այնպես, ինչպես ձեզ սովորեցրել են հայ եկեղեցու սուրբ հայրերը. Առաքելական եկեղեցու ձեր եղբայրների հետ միասին վկայում եք միևնույն Տեր Հիսուսին, որը բաժանված չէ. Դուք չեք պատկանում ոչ Ապողոսին, ոչ Կեփասին, ոչ էլ Փողոսին. Դուք Քրիստոսինն եք, իսկ Քրիստոս Աստծուն։ Պատարակից հետո սրբազան հյուրն իր այցելության պատվեց քանաքերի հայ կաթողիկե կենտրոնի վանատուն։ Հռոմի սրբազան քահանայապետը սուրբ շնչով շաղախված իր աղոթքով ասես մեռունեց հայ կաթողիկե համայնքին և կենտրոնը, որն այսօր գործում է որպես ժողովրդապետություն, հոգևոր հովվություն,
բոլոր ծիսական և հովվական ծառայությամբ։ Այստեղը գտնվում նաև Ներսիսյան դպրևանքը։ Հռոմի եպիսկոպոսապետի հոբելյանական այցը արձանագրեց Հայաստանում հայ կաթողիկության վերազարթոնքի անդառնալիությունը։ Մենք այսօր ունինք Հայաստան, ունինք Վրաստան, ունինք Ռուսաստան գետրոններ, որ սպրեն հայ կաթողիկե հավատքը մեր ընտանիքներուն։ Մեր աշխատանքը գետրոնացած է միմիայն մեր հայ կաթողիկե ընտանիքներուն, երիտասարդներուն վրա։ Ուրիշ բանի վրա չէ գետրոնացած, և նույնիսկ չենք հասնիր մեր սենք բարդականությունը գադարելու այս ուղղությամբ, բայց Սուրբ Հոգին կհսկե, ինքը գլրացնի մեր բագասը, և գուսանք, որ դարիներու ընթացքին գարենանք ավելի լավ, ավելի ջող ձեռագիրներ մշակել և ավելի գազմագերված երիտասարդական կամ ուրիշ պարիսիրական գործունեություններ ստեղծել, որ ավելի գարենանք մոտեցնել ժողովուրդը Հիսուսի և Հիսուսը ժողովուրդին։ Ասե մեր բարդականությունը, ասե մեր առաքելությունը, ասե մեր աշխատանքը, ասե մեր մտահոգությունը, ասե մեր ներկայության պատճառը։ Կրկին ծղալ բիլայում ենք։ Այստեղ, ինչպես և բոլոր հայ կաթողիկե համայնքներում, եկեղեցիներում կրկին մատուցվում է Սուրբ Պատարագ։ Ստեղծվում են նոր ընտանիքներ, կատարվում բսակադրություններ, նոր կնունքներ։ Կրկին ղողանջում են հայ կաթողիկե եկեղեցիների զանգերը։ Կրկին շարունակվում է հայ կաթողիկեության երթը։